Բարի երեկով, հարգարժան հեռուստատիտողներ, Փակագիծն է եթերում։ Ինչպես արդեն գիտեք, Փակագծի տաղավարում հյուրընկալվում են մարդիկ, ովքեր իրենց կարծիքն են կիսում հենց ձեզ հետ, առողջապահականությամբ առանց տարբերակված վերաբերմունքի փորձում են վերլուծել քաղաքական անցուդարձը։ Այսօր էլ տաղավարում ես հյուրընկալել եմ մարդու, ում հետ կզրուցենք ներքաղաքական զարգացումների շուրջ։ Ծանոթացնեմ հյուրիս։ Վլադիմիր Հարությունյան, Հայաստանի Պետական Ճարտարագիտական Համալսարանի փոխտնօրեն, ֆիզմատ գիտությունների դոկտոր։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, եւ շնորհակալություն։ Բարի երեկո։ Ներ հրավերելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Հարությունյան, այս ընդունված նախաբանից հետո կուզենայի մեր զրույցը սկսել նախորդ համապետական ընտրություններին գնահատական տալով։ Որն էր այն հիմնական բացը, որի վրա պիտի սևեռել ընտրողի ուշադրությունը։ Խոսքը մայիսին կայացած խորհրդարանական ընտրությունների մասին է։ Դե որովհետեւ շատ ծանրացել ենք հեռուստադիտողներին, ես իմ անձնական կարծիքը կարող եմ ասել, որ հաշվի առնելով մեր թեգուս ոչ թե ամբողջ ազգի, այլ զուտ Հայաստանում բնակվող հայության մտավոր ինտելեկտուալ ներուժը, ես գտնում եմ, որ ընդրված խորհրդարանը իր էությամբ, իր կարողություններով չի արդացոլում այն մտավոր ներուժը, որն այսօր առկա է մեր երկրում, և իրոք ադեկվատ չէ ժողովրդի այն մագաստագին, որը կա այսօր մեր երկրում։ Ցավոք սրտի նման ընտածների դեպքում կարող եմ 20-30 տարի հետո արդեն խորհրդարանը, որը կոչված է լուծել ամենակարևոր քաղաքական հարցերը մեր կյանքում, համապատասխան է։ Պարոն Հարությունյան, ընտրությունները որպես գործընթաց, այս մասին էի ուզում, որ խոսեիք։ Ընտրությունները որպես գործընթաց, էլի շատ։ Որտեղ է թերությունը հիմնական։ Գիտեք ոնց, հիմնական թերությունը ոչ ես եմ այսօր բացահայտելու, ոչ եզրակացություններ անելու, մի ոնց ասում է, տարածված հավաքական կարծիք, հա, որ ասում են ձայն բազմած, ձայն աստծո։ Վերջին հաշվով, բացի այն անձանցից, որոնք որ ասենք անցել են այդ ընդրովի պաշտոններին, ընդրողներից ոչ մեկն էլ այսօր չի ասում, թե ընդրությունները անցել են շատ սահուն, անցել են նույն ինչպես ոնց որ ասենք ժողովուրդը կցանկանար։ Եթե երևի թե հոգու խորքում ամեն մեկն անցածներից, գիտիտե ոնց է անցել։ Ես այդ կամ բան կարող եմ ասել։ Լավ, իսկ մենք հասել ենք գիտակցական այն մակարդակի, որ սեփական սխալների վրա գոնե սովորենք։ Ես մեկից անցում կատարելով նախորդ այդ կարևորագույն քաղաքական գործընթացից, պարլամենտական ընտրություններից դեպի առաջիկա նախագահական ընտրություններ, կարող եմ բավականին վստահ ասել, որ մեր բնակչության մեջ ձևավորվել է ոչ մեծաթիվ, բայց համենայն դեպս կայուն մի շերտ, որը հասկանում է, որ այլևս այդ ոճով շարունակել քաղաքական գործընթացները, խոսքը վերաբերում է դրանց մեջի ամենակարևոր հատվածին, ընտրություններին, գիտի, որ այլևս այդ ձևի շարունակել չի կարելի, և իրոք կան մարդիկ, որոնք որ ցանկանում են ապրել սահմանադրական պետության մեջ։ Այսպես մտածել, ի՞նչն է ձեզ հիմք տալիս, շփումները մարդկանց հետ, զրույցները, ի՞նչը։ Դե շփումները երևի ամենից շատ ինֆորմատիվ, ոնց ասում է, կոնտակտի ձևն են, և վերջին հաշվով աշխատելով այնպիսի հաստատությունում, որտեղ ամեն օր գործունես հարյուրավոր մարդկանց հետ, հնարավոր է արդեն որոշակի կարծիք կազմել։ Բացի դրանից էլ ասենք աշխատանքի բերումով հիմնականում մտավորականության հետ ենք շփվում, այլ բուհերի աշխատակիցների, ուսանողության հետ և այլն։ Ես նորից եմ ասում, ոչ թե հույս եմ տալիս, որ վերջ, ես անգամ ամեն ինչ լավ կլինի, բայց հուսադրողը
այդ պարագան է, որ մեր ժողովրդի մեջ կա, ձևավորվել է այն շերտը, որը կցանկանա ապրել իրոք սահմանադրական երկրում։ Բոլորն են ցանկանում ապրել սահմանադրական երկրում, բոլորն են ցանկանում ունենալ ազնիվ արտար ընտրություններ իրենց ձայնի այսպես արտացոլումը, բայց արդյոք անում են որևէ քայլ, որպեսզի ունենան դա։ Եվ ածանցեմ նաև հարցիս մյուս հատվածը, ինչը ըստ ձեզ այս կար ժամանակահատվածում այսպես հասունացրեց քաղաքականապես ժողովրդին։ Գիտեք ինչ, նման հարցի վրա, նման հարցադրմանը ես կարող եմ ասել, որ մի բան է դեկլարատիվ հայտարարել, ցանկացած պետությունը վերցրեք, ամենահայտնի բռնապետը միշտ էլ հայտարարել է, ինքը օրենքի կողմնակից է, օրենքը խախտելով, ոտնահարելով հանդերձ, ինքը միշտ հայտարարել է, չէ՞, որ ինքը օրենքի կողմնակից է, այսինքն մի բան է դեկլարատիվ բնույթով հռչակագրային հայտարարություններ անել, և մի բան է դրան հասնելու քայլեր կատարել։ Այսօր ես կարող եմ ասել, որ այդ խավի մասին, որ ես խոսում եմ, ավելի պարզ գործնական, եթե մենք ասենք, դրանք են մարդիկ են, որոնք իրենց ձայնի արժեքը արդեն գիտեն, և գիտեն, որ խոսքը ոչ տենդրակաշարքի բարձրացման մասին է, այլ գիտեն, որ իրենց ձայնը վճռորոշ է հենց հասարակության, pedagogական ձևավորման և հետագա զարգացման համար, իր ընտանիքի համար։ Լավ, համենայն դեպս հարցի երկրորդ հատվածը այսպես, ինչու հասունացավ քաղաքականապես։ Ես չէի ասի, որ դա ընդամենը այս մի քանի ամիսների ընթացքում հասունացավ, բայց վերջին հաշվով ոչ թե կայացել է, կայացել ասել է շատ է, կա անկախ պետություն ինչ-ինչ ատրիբուտներով, չնայած կան նաև շատ վտանգավոր, ոնց ասում է, քայլեր, որը վերջի վերջո կարող է բերի pedagogական կիսաանկախ ձևավորմանը։ Այսինքն մենք սովոր ենք ունենալ ու կորցնել։ Ցավոք սրտի այդ փաստը կա, բայց վերջին հաշվով, եթե այդ մեկը դուք ասեցիք, թե մենք սովոր ենք ունենալ և կորցնել, բայց մյուս կողմից պատմությունն էլ մեզ հուշում է, որ եղել է մեր ժողովրդի մեջ մի հատված, որի շնորհիվ ամենածանր վիճակներում էլ հույսը չի կորցվել։ Իմ կարծիքով, այն անձինք, որոնք որ ասենք շահեցին Ղարաբաղյան պատերազմը, որոնք որ կարողացան ժողովրդին ոտքի հանել, խոսքը զուտ հրաբարագային, հարտագային առաջնորդների մասին չի, նույն բնույթի մարդիկ այսօր դիդակցում և հասկանում են, որ այս ձևի շարունակելը դա արդեն կորզանարար է։ Այսինքն գոյացել է մեր մեջ, նորից եմ կրկնում, փոքրատիվ մի շերտ, որը հայրենիք և պետություն գաղապարները չի տարանջատում և չի համարում, որ պետությունը մի բան է, ինքը մի բան է, և որը պատրաստ է այսօր իր ուսերին կրելու այսպես ընդրապայքարը։ Կներեք, հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ մեր հաղորդումը հեռարձակվում է ուղիղ եթերով, և դուք կարող եք ձեր հարցերը մեր հյուրին ուղել 314-39 և 217-54 հեռախոսահամարներով։ Պարոն Արթունյան, մեր երկրի, Հայաստանի համար, ի նկատի ունենալով ամեն ինչ, բնական եք համարում, որ այսօր նախագահի 9 թեկնածու է գրվել։ 9 թիվը համենայն դեպս շատ մեծ թիվ չի հավակնորդների առումով, բայց հաշվի առնելով իրավիճակը, այդ 9 թիվը ուղղակի ազանցյալ է այն երևույթից, որը մենք ունենք մեր քաղաքական դաշտում, խոսքը գնում է կուսակցությունների մեծ թվից, մեծ թիվ ունենալուց, իսկ կուսակցությունների այդ հսկայական թիվն էլ որ կա, ոչ թե մենք նորից են կենցաղային մագարտակով ասենք, թե հայերս հետ ձևի ենք, որտեղ երեք հայ կամի կուսակցություն և այլն, պատկերավոր ասած քաղաքական դաշտը մեր մոտ կայացած չէ և հում է, և դա է պատճառը, որ կուսակցությունները գոյանում են, եթե հիշեք 90-ական թվերին ոնց որ բանկերը գոյանում և ասենք շատ կարճ ժամանակ հետո պայթում էին, հիմա մի կողմից կուսակցություններ են գոյանում, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ կա կուսակցությունների խոշորացման որոշակի միտում, ինչ-ինչ պարագաներից ելնելով, և ես գտնում եմ, որ այդ 9 թիվը այսօր ինքն իրենով հենց ազանցյալ է,
այդ կուսակցությունների բազմականագության։ Եվ միաժամանակ ավելի կարևոր եմ գտնում, որ պատճառը ընդդիմադիր դաշտի չկայացածությունն է։ Եթե ընդդիմադիր դաշտը ռեալ կայացած լիներ, ոչ իշխանական, ես ընդդիմադիր բառը բավականին զգուշ եմ օգտագործում, ոչ իշխանական կողմից այդքան թեկնածուներ չէր լինի։ Ինչու եք զգուշ օգտագործում ընդդիմադիր բառը։ Ես իմ անձնական կարծիքն ասեմ, որը հիմնված է, ասենք, դիտարկումների եւ ասենք գործելակերպը վերլուծելու վրա, ինձ թվում է, որ ընդդիմադիր կոչվելու դասական առումով այսօր Հայաստանում շատ քիչ անձին կան, առավել եւ շատ քիչ կազմակերպություններ։ Լավ, անուններ չենք տալիս, անցնենք։ Չէ, դա ես ձեզ ասեմ, ոչ թե մենք խուսափում ենք կոնկրետ անուններ տալուց, հա, այլ իրավիճակը ինքը թելադրում է, որ մենք էությունը վերլուծենք, ոչ թե ասենք կոնկրետ անունների անդրադառնալ։ Լրիվ համամիտ եմ ձեզ հետ։ Այ ըստ իրավիճակի կամ գուցե հենց իրավիճակի թելադրանքից է, որ շատ վերլուծաբաններ խոսում են այն մասին, որ հիմնականում ընդրապայքարը այսպես առաջ է մղվելու երկու բևեռների միջև։ Խոսքը գնում է իշխանական Թեգնածուի մասին եւ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին։ Այդ հատվածում մենք կարող ենք հստակ անուններ տալ։ Այսօրվա հատվածով, այսօրվա փուլում նախընտրական, կարելի է վստահ ասել, որ դրա մեջ ճշմարտություն կա, բայց թե ինչքանով, ասենք, դա կայուն կմնա, կախված է նաև հետագա զարգացումներից։ Այն, որ իշխանական Թեգնածուն, իշխանական բևեռը կմնա, դեռ կասկած չկա։ Շատ ներողություն, ինչու՞։ Դե իշխանությունը ուժեղ է Թեգնածուն։ Չէ, ուժեղ լինի, թե ժամանակի ընթացքում թուլանա, բայց միևնույնն է, նա այն խտացման կենտրոնն է, որի շուրջ ամենայն դեպս հավաքված է բավականին մեծ զանգված, որովհետև հավաքված են մարդիկ, որոնք անում են մեկը ունի իր կախվածությունը եւ բնականաբար շահերը կապված ես իշխանության հետ։ Ցավոք սրտի մեր մոտ, ասենք, տնտեսական գործունեությունը որոշվում է ոչ թե ազատ մրցակցությունով, այլ թե ինչքանով, ասենք, տվյալ իշխանության հովանավորյալն է այդ անձնավորությունը։ Եվ այդ պատճառով բնական է, որ եթե նույնիսկ դիրքերը թուլանան ինչ-որ չափով, միևնույն է, իշխանական բևեռը որպես բևեռ կմնա մինչև վերջի պահը, մինչև վերջի օրը։ Ինչ վերաբերում է մյուս Թեգնածուին, Լևոն Տեր-Պետրոսյանին, այդ բևեռի այսօրվա կարելի ասել կոնստատացիան, որ ինքը կա, գոյություն ունի, պայմանավորված է այն զանգվածի գոյությամբ, որը նրանց այսօրվա տակտիկայի շնորհիվ, ընդրված տակտիկայի շնորհիվ, կարելի է ասել, տպավորություն է ստեղծում, թե շրջապատում է իրենց։ Դա այդ տասնյակ հազարավոր, ես թվերը չեմ ուզում վիճարկել, իշխանությունները մի թիվ են ասում, իրենք այլ թիվ են ասում, բայց այն, որ բազմահազարանոց հավաքներ են, դա ժխտել չի կարելի։ Եվ այդ բևեռի գոյությունը այսօր պայմանավորված է այդ զանգվածի գոյությամբ, որը այդ ունկնդիրների գոյությամբ, այն, որ այլ բևեռ նույնպես ձևավորվելու է, կամ նույն քաղցի հարցը, սա այո երրորդ բևեռի մասին է ուզում։ Իսկ այն, որ այլ բևեռ եւ նույնիսկ կարող է բևեռներ ձևավորվեն, նույնիսկ ես այդ կարծիքին եմ, թե բացառել հնարավոր չէ։ Վերջին հաշվով այսօր ամբողջ ուշադրությունը կենտրոնացված է, ասենք, հիմնականում Սերժ Սարգսյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանի այդ կենտրոնների վրա, խտացման կենտրոնների վրա, բայց մենք մոռանում ենք, որ կա ինչ-որ հզոր քաղաքական ուժ իր կառույցներով հանդերձ, բավականին ուժեղ եւ ամուր կառույցներով, ինչպիսին է հայ հեղափոխական դաշնակցությունը, եւ մենք առիթ ունեցել ենք զրուցելու, որ մշտապես նա իր որոշակի կայուն ընդրազանգվածը ունեցել է եւ ունի, եւ չի բացառվում, որ մի բևեռը լինի հենց դաշնակցությունը, իսկ մյուս բևեռը, իմ կարծիքով, ընդդիմադիր այն մյուս հատվածի, որովից է Թեգնածուն։ Իսկ ինչու եք կարծում, որ դաշնակցությունը, եթե այսպես երրորդ բևեռ հանդես գա, չի միանա այդ հիմնական բևեռին, թեկուզ մերան չի լինի այդ երրորդ բևեռի համար։
Չի բացառվում, որ գործի դեպքերի ընթացքը, ասենք մյուս թեգնածուներին, նույն Արթուր Բաղդասարյանն է, ես հիպոթետիկ եմ ասում, ես հարցս ենթատեքստ ունի, գուցե ամբիցիաները կխանգարեն միանալ իրար։ Այսօր գիտեք, ամբիցիաներին անդրադառնալ մի քիչ կնշանակի անձնական, չէ, անձնական բնույթի, ոնց ասում է, վերաբերմունք դրսևորել։ Ես չեմ կարծում, որ որևիցե քաղաքական գործիչ ամբիցիաների զուրկ անձնավորություն է։ Եվ ամբիցիաները ինչն է երևի շատ հաջող խնգարում է մեզ խոսքը։ Իսկ հատկապես ոնց ասում է, քաղաքական մշակույթի չափազանց աղքատիկ տրադիցիաներով երկրում, ինչպիսին Հայաստանն է, բնական է, որ մարդկանց մոտ, այդ անձանց մոտ ամբիցիաները դեռ մեծ դեր երևի է խաղում են։ Եվ նորից եմ կրկնում, այդ ամբիցիաները իջիկ են դառնում են դեպքում, եթե տվյալ քաղաքական ուժը ինքը հզոր է։ Եվ միգուցե մի քիչ երկարացրեցի, բայց ուզում եմ ասել, որ այն հասարակական կարծիքի կայացումը, կամ ասենք քաղաքական դաշտի կայացումը, այդ հում չլինելը, հասունացած լինելը, դա ինչ է, ինչի վկայական է, որ անձը, որը մտնում է այդ արդեն ուղու վրա, ամբիցիաները թողնում է տունը, անկախ նրանից ինչ է, որովհետև այստեղ անհրաժեշտ է համակարգային հստակ ուղղվածություն, ոչ թե մեկը բարի է, մյուսը չար է, մեկը կներեք խմել է սիրում, մյուսը չի սիրում եւ այլն։ Պարոն Հարությունյան, փաստորեն ես չգիտեմ դուք ինչպես կգնահատեք, համենայն դեպս նախատեպը չի եղել, որ ընտրապայքարը այսպես ընթանա հատկապես կոմպրոմատային փաստերի հիման վրա։ Դա ձեզ ասեմ, իմ կարծիքով ամենավատն էր, որը կարելի էր սպասել, որովհետև կոմպրոմատային պայքարը, այսպես թե այնպես, ժողովրդին բերում է մի իրավիճակի, երբ որ ընտրում ես վադի և ավելի վադի, էլ չասեմ սրիգայի և ավազագի միջև։ Եվ կոմպրոմատների այդ պայքարը, բացի դրանից, ժողովրդին արդեն կարելի ասել, թե ծանզրացրել է, թե տեղտեղ արդեն նողկանք է առաջ բերում։ Դրա փոխարեն անհրաժեշտ է, իմ կարծիքով, որպեսզի ստապվեն այդ բոլոր թեգնածուները և առաջ բերեն իրենց քաղաքական, ոնց ասում է, ծրագիրը, թե քաղաքական կրեդոն, ոնց ուզում եք հասկացեք։ Օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի առաջի մի քանի ելույթներից հետո ինչը հատկապես մարդկանց գրավեց, որ ինքը մի կողմից տվեց իշխանություններին քաղաքական գնահատական, ինչ կանով էր դա 100% անով ճշմարտություն, դա մի քիչ վիճելի է, ոնց ասում է, այդ ամեն ինչի մեջ քանի անգամ ասվել է, իր մեղքի բաժինը նախ ինքը ունի, բայց երկրորդը և ամենակարևորը, ինքը հայտարարեց և բավականին վստահ կերպով, որ պատրաստվում է Հայաստան երկրում հաստատել սահմանադրական կարգեր, սահմանադրությամբ այսօր աշխարի վրա ապրում են ամենը 25-30 երկիր, այս տարածաշրջանում ասիական, եթե մենք Ամերիկան, Կանադան, ԱՄՆ-ի մասին է խոսքը, եւ Կանադան թողնենք, եւ եվրոպական երկրները, ընդամենը 3 երկիր է, Ճապոնիան, Իսրայելը եւ Հարավային Կորեան, եւ այդ թվարկած 25-30 երկիրն էլ այսօր ոնց ասում է աշխարհի ճակատագիրը որոշող երկրներն են։ Այսինքն այդ հայտարարությունը, որ մենք Հայաստանում հիմնելու ենք, պատրաստվում ենք հիմնել, ու չնայած ինքը ասում է վերականգնել, ես համամիտ չեմ, այսինքն ժամանակ ելնելը, ես համամիտ չեմ, պետք չի վերականգնելու մասին խոսել, խոսքը գնում է հիմնելու մասին, եթե ինքը հայտարարում էր, որ ինքը պատրաստում, դա էր գրավել, գրավիչը ժողովրդի համար, լսողների համար, իսկ այսօրվա այդ բայց չդիմացավ եւ ներքաշվեց կեղտոտ խաղի մեջ, ըստ էության վերջի ժամանակվա այդ հրապարակումները իրենց կողմից, իր թիմի կողմից, մյուս թեկնածուների մասին, այո, բավականին անհրապուր եւ մարդկային եւ էթիկայի նորմերից դուրս, ես համարում եմ զգալի հետընթաց, իր կողմից զգալի հետընթաց, դա չի կարող բերել որևիցե դրական էֆեկտի, ժողովուրդը, կրկնում եմ, դրանով ինքը դրանով չի բարձրանում ժողովրդի աչքերը։
Պարոն Հարությունյան, չնայած ընտրապայքարը դեռ այսպես թափ չի առել, համենայն դեպս այս պահի դրությամբ որ թեկնածուի ընտրած ռազմավարությունն է, որ դուք նորմալ եք գնահատում, ըստ ձեզ հենց այդպես էլ պիտի լինի։ Գիտեք ինչ, մի քիչ դժվար է դրան պատասխանել, որովհետև հլա դեռ բուն ընտրապայքարը չի սկսվել եւ զինանոցում շատ-շատ բան կա, որ հլա չեն հանել։ Բայց այսօր պահի դրությամբ ես օրինակ հայ հեղափոխական դաշնակցության ռազմավարությունը այս պահին ես ողջունում եմ։ Այսինքն բացահայտ ենք հերոստատիտողի համար։ Ես բացահայտ եմ հետևյալը. Վերջին հաշվով իրենք չեն ներքաշվում ոչ հագաիշխանական, ոչ էլ ասենք հագալևոնական ինչ որ կամպանիաների մեջ։ Այն դեպքում որ Լևոն Տեր-Պետրոսյանին դաշնակցությունը շատ բան ունի ասելու։ Գուցե դեր սպասում եմ, մինչև ինչպես ասում են իշ փոստանն էլ քար կգցեն։ Ինձ թվում է ավելի ոչ թե սպասում են, թե մինչև իր փոստանը քար կգցեն, այլ ավելի իմաստուն դիրքորոշում են դրսևորում։ Օրինակ ինձ բավականին դուր եկավ Վազգեն Մանուկյանի պատասխանը, որը ասեց, որ եթե նույնիսկ այդ գրվածը իմ պայքարի մասին է, հա, իմ կողմից է գրված, ժողովրդին դա ինչ է տալիս, լավ։ Բավականին զուսպ եցվածք էր։ Ինքը ասենք չսկսեց այնտեղ քանդել, թե իսկ այդ տողերի հեղինակը ինչ անձնավորություն է, կամ իսկ ասենք մյուսը ինչ երեք կադարել եւ այլն։ Ինձ օրինակ այդ պահը դուք կողմնակից եք քաղաքակիրթ պայքարի։ Ոչ թե կողմնակից եմ, ես ընդունում եմ միայն այդ պայքարի ձևը։ Իսկ ըստ ձեզ հասարակությունը, ընտրողը ունի քաղաքական այն մշակույթը, որ կարողանա գնահատել հենց այդ պայքարը։ Դե երևի ինչ կան, որ մենք խոսում ենք, մեր ցավը դա է, որ մեր ժողովուրդը այսօր, մեր ընդրազանգվածը քաղաքական մշակույթի բացակայությունը վերջին հաշվով դա նշանակում է կայացած հասարակական կարծիքի բացակայություն այս հարցերի վերաբերյալ։ Ես ձեզ մի երկու օրինակ բերեմ, որբիսի այն դասական նվնվոցը չլինի, ասենք ինչ որ մարդկանց կողմից, թե դոդե խեր ժողովուրդը ինչ կարող է անել, ժողովրդի ձեռքը ինչ կա եւ այլն։ Սա շատ վտանգավոր միջայլոց տեսակետ է եւ քապազան։ Ես կարող եմ մի քիչ ոչ կոռեկտ բառել օգտագործեցի այդ նվնվոց բառը, բայց հարցը նրանումն է, որ մարդ եթե իր սեփական արժեքը ռեալ չգիտի, իր տեղն ու դերը այդ գործընթացում չգիտի, բնական է, որ ինքը արժե զրկվում է այն մարդու կողմից, որը ինքը պետք է դիմի այսօր ընդրողին, ոչ թե ընդրողը վազի այն մարդու մոտ, որը ընդրվելու է եւ իր ծառայություններն առաջարկի։ Հիմա տեսեք, այդ որ ասում ենք, թե դեռ չկա կայացած հասարակություն եւ այլն, բայց վերջին հաշվով մեր ժողովրդի մեջ կա, կարելի է բերել մի քանի դեպքեր, երբ որ հասարակական կարծիքը հստակ ձևավորված է եւ հաշվի են առնում այդ հասարակական կարծիքը, հետը հաշվի են նստում։ Շատ ամենատարական օրինակը բերեմ, հենց ասենք այս ընդրապայքարում հնչող այն մեղադրանքները, ամենամահացու մեղադրանքները թեկնածուներն իրար նկատմամբ շփրտում են Ղարաբաղյան հարցի վերաբերյալ, չէ՞։ Ասում են, այ եթե սրանք մնացին, արդեն կորձանված է, եթե հանգարց այս մյուսը եկավ 3 տարին բավական է, դրա համար է ուզին, որ ծախի եւ այլն եւ այլն։ Ինչի են այդ հարցը շահարկում, որովհետեւ գիտեն, որ հայ ժողովրդի մեջ կա կայացած վերջնական կարծիք, որ Ղարաբաղյան հարցում կա զիջումների սահման, որից ներկևիչն էլ հնարավոր չէ։ Կամ վերցնենք քաղաքական բնույթի որևիցե օրինակ, Ռիչարդ Հոգլանդի նշանակման հարցը։ Ինչն էր պատճառը, որ այդ անձնավորությունը մինչև օրս հլա տեսպան չի նշանակվել։ Ճիշտ է, եթե ԱՄՆ-ին կենսական անհրաժեշտություն լինի, նա կարող է խաչքաշի ամեն ինչի վրա եւ նշանակի այդ անձնավորությանը։ Բայց հիմա վերջին հաշվով ցուցադրվում է այն, որ մենք տվյալ պետության հասարակության կազմիկի հետ հաշվի ենք նստում։ Կազմիկը որն է։ Մի կետը նա է, որ Ռիչարդ Հոգլանդը ցեղասպանության հարցում մեր ժողական դիրք է գրավել։ Եվ իրենք գիտակցում են, որ այդ ժողովրդի մոտ
կա հստակ կարծիք տվյալ հարցի վերաբերյալ։ Եթե մենք ուղարկում ենք դեսպան, որը մեր ժողական դիրքորոշում ունի, նրա աշխատանքը չի կարող արդյունավետ լինել, որովհետև նա վստահություն չի վայելելու այդ ժողովրդի մոտ։ Երկրորդը, շատ կներեք, ես որ այդ մասին արդեն բացեի, բաց են խոսում, նրա ասենք սերական կողմնորոշման ոչ տրադիցիոն լինելը։ Հստակ ասվել է, չէ, որ Հայաստանում նման կողմնորոշում ունեցող անձանց վերաբերյալ խիստ մեր ժողական դիրքորոշում կա։ Դա նույնպես ցույց է տալիս, որ կան հարցեր, որի վերաբերյալ մենք արդեն հասարակության մեջ ունենք որոշակի կայացած կարծիք, որի հետ հաշվի են նստում։ Հիմա մեր գերնվադագն է, մեր ժողովրդի գերնվադագն է զարգացման քաղաքական մշակույթ ձևավորելու առումով, որբիսի գիտենան, որ Հայաստանում ընդրություններ կեղզել չի կարելի, ժողովուրդը դա չի հանդուրժի։ Եվ այդ բանին հասնելու համար ոչ մեկը չի կա մեր փոխարեն որևիցե գործողություն չի կատարի։ Ուզում եք վաղը Պուշին հրավիրեն այստեղ, ուզում եք Մակի գլխավոր քարտուղարին հրավիրեն, Պուտինին հրավիրեն, նշանակություն չունի։ Մենք պետք է մեր աջով, մեր քաղաքական զարգացածությամբ ցույց տանք աշխարհին, որ մեր մոտ ընդրությունները կեղզել հնարավոր չէ։ Ну կամ համենայն դեպս մենք չենք հանդուրժի։ Մենք չենք դա, որ չենք հանդուրժի։ Այս գաղափարը լավ, հարցնում են նախկին կուսակցական, ինչու դուրս եկաք քաղաքականությունից։ Նախկին կուսակցական, ինչ ով է նախկին։ Ստորագրված է նախկին կուսակցական։ Այսինքն կուսակից ձեր Կոմկուսի նախկին անդամ թե Համենայն դեպս այդպես է ստորագրված։ Հա։ Հարցին առնդրանք, ինչու դուրս եկաք քաղաքականությունից, հա, քաղաքականությունից, այո։ Մեծ քաղաքականության մեջ ես ոնց ես ասեմ, որոշ ժամանակահատված եղել եմ, պատերազմը ավարտվելուց հետո ես գտա, որ այդ հարցերով պետք է այլ մարդիկ զբաղվեն, ես պետք է շարունակեմ ին մանկավարժական և գիտական գործունեությունը։ Եվ ոչ մի փոշմանություն չեմ գրել։ Լավ, եթե ընդրությունները չանցնեն մեկ փուլով, ով դուրս կգա երկրորդ փուլ։ Հմայա Քարությունյանն է հասնում։ Ես պարոն Հմայա Քարությունյանին կարող եմ ասել, որ նման կանխատեսումներ ես այսօր չեմ պատրաստվում անել։ Լավ, հավատո՞ւմ եք, որ ընդրությունները ընդհանրապես հնարավոր է ազատ աշտար անցկացնել։ Միջազգային ամբողջ պրակտիկան անտիկ աշխարից սկսած մեր մինչ օրս ցույց է տալիս, որ ընդրությունները կարելի է եւ կեղծել, ընդրությունները կարելի է եւ անցկացնել շատ թափանցիկ եւ նորմայի շրջանակներում։ Այն որ խախտումներ ամեն ժամանակ եւ ամեն պետության մեջ եղել են, խոսքը այստեղ զանգվածային թե հատվածային իմաստին։ Իհարկե զանգվածայինի մասին է։ Քաղաքացի է, այսպես է ներկայացրել հարցում, իշխանության կողմից է թե ընդդիմության։ Ո՞վ, ես։ Դուք, իհարկե դուք։ Մենք այսօր հստակ հայտարարեցինք, թե ես ում կողմից եմ, դա իմ անձնական, ոնց ասում եք, կարծիքն ու համոզմունքն է։ Եվ այդ կողմ կամ դեմ լինելը մեկնու մեկին, ես իմ քաղաքացիական դիրքորոշումով կարդալեմ։ Իսկ այդ ընդրողին խորհուրդ կդամ ավելի հստակեցնել իր քաղաքացիական դիրքորոշումը, ոչ թե զբաղվել ուրիշների դիրքորոշումը պարզելով։ Լավ, այստեղ եւս մեկ հարց կա, պարզապես ես ինձ թույլ տամ ինքս պատասխանել, հետո վերջում հարցը կփոխանցեմ ձեզ։ Հարգարժան Խաչատրյան Լույսյա, շատ հարգարժան Խաչատրյան Լույսյա, քիչ առաջ մենք խոսում էինք քաղաքական մշակույթի մասին եւ այն մասին, թե նույնիսկ նախագաների տեխնազուների անձնական կյանքը այսպես քննարկման իմաստ չկա։ Այնպես որ ձեր հարցը կարծում եմ այնքան էլ տեղին չէ եւ եթե ուզում եք ինչ-որ բան հիշեցնել կամ ինչ-որ բան հարցնել, կարող եք անձամբ մոտենալ եւ հարցնել պարոն Հարությունյանին։ Իսկ ես ընդ միջեմ շատ կներեք, եթե հանկարծ նման բնույթի հարցեր են, ես ուրեմն ձեզ ասեմ եւ հերոստատիդողներին իլեմ ասում, որ եթերը ունի նույնպես իր նորմերը եւ մշակույթը։ Մարդիկ, որոնք չեն տիրապետում այդ նորմերին, ես չեմ պատրաստվում այդ հարցերին պատասխանել։ Ես ինձ ամենաշատ հետաքրքրող հարցը թերևս եւ կարծում եմ պատճառաբանված է զանգվածային լրատվամիջոցների դերը։ Ինչպես եք տեսնում ընտրությունների, այսպես ազատ աշտար ընտրությունների անցկացման հարցում։ Զանգվածային լրատվամիջոցների դերը, ես ոնց ասում եմ, հայտնի արդարադություն բերեմ, պատահական չէ, որ ԶԼՄ-ները անվանում են 4-րդ իշխանություն։ Այսինքն, դա հզորագույն մի ապարատ է, որը կարող է զանգվածների վրա ազդել։
Դուք համոզված եք, որ կարող է ազդել։ Համոզված եմ իհարկե։ Լավ։ Ինչպես եւ ըստ դրան ԶԼՄ-ները իրենք էլ ունեն իրենց պատասխանատվությունը այդ հարցում, ոչ միայն պարտականություն, այլ նաեւ պատասխանատվությունը։ Եվ հարցը այստեղ զուտ թվաբանական հաշվարկը չէ, թե որ թեկնածուին ինչ կան ժամանակ տրվեց եւ այլն։ Այս հատվածում, մեր պատմության այս հատվածում ես գտնում եմ, որ շատ ավելի մեծ դերակատարում ունի լրատվամիջոցները ժողովրդին, կարելի ասել հաղորդակից դարձնելու այն մշակութային սկզբունքներին քաղաքականության, որը անհրաժեշտ է կամայական քաղաքակիրթ հասարակություն կազմելու համար։ Այս պահին ցես գոհացնում է լրատվամիջոցների աշխատանքը։ Մի քիչ գիտեք ինչ, կորեկտ չէ ձեր դիմաց նստած ինչ որ դրական կամ բացասական ասել։ Հա, քանի որ փագագիծ է հաղորդում։ Չի գոհացնում։ Չի գոհացնում։ Ինչ հատկապես չի գոհացնում։ Եթե ամենա հիմնականից վերցնենք, այս ոչ թե ես ռևերանս եմ անում, այլ կոնկրետացում եմ, ասում եմ, դա ես չի վերաբերում, նախ մայրենին տիրաբեդելու ցենզը։ Շատ հեռուստահաղորդումներ կան, որտեղ որ տարական ոնց ասում են, բաց թողումներ են նկատվում մայրենի լեզվի ոչ թե բացառիկ տիրաբեդման առումով, այլ ասենք տանելի տիրաբեդման առումով։ Երկրորդը, վերջին հաշվով մեր հասարակարգի, մեր այս ամբողջ համակարգի մի հատված է նաև, ասենք, բուն հեռուստատեսային համակարգը, անկախությունը, ինչ թվում է, այն անհրաժեշտ մակարդակի վրա չէ, որը ցանկալի կլիներ։ Դե ես էլ հավելեմ, որ ցանկացած զանգվածային լրատվամիջոց այսպես ճիշտ եւ ճիշտ արտացոլումն է իր երկրի, կարծում եմ համաձայն եք այս։ Դե բնական է։ Բնական է։ Ինչի մասին է խոսքը։ Լավ։ Շնորհակալություն ցես, պարոն Հարությունյան, որ օգնեցիք մեզ ինչ որ հարցերի վրա լույս սփռել։ Մենք երևի դարձյալ կհրավիրենք ցես ինչ-ինչ հարցեր բարձելու համար։ Շնորհակալություն նաև ցես, հարգարժան հեռուստատիտողներ, որ այս մի քանի րոպեները կիսեցիք մեզ հետ։ Եվ որպես վերջաբան, կուզենամ ասել, որ հանդուրժող լինենք միմյանց նկատմամբ, հանդուրժողականություն դրսևորենք թե անձնական փոխհարաբերություններում, եւ թե ավելի մեծ, թե կուս քաղաքական պայքարում։ Եթերում փակագիզն էր, իսկ փակագծում բացվում են փակագծեր։ Առայժմ Yeah.